Պարենային անվտանգության հետ մեր երկիրը հացահատիկի առումով լուրջ խնդիր ունի, որտեվ ներենք մուծում, չգիտենք ինչ, ոնց պայմաններում 10 օրով կանգնում են անցակետերը, եւ բացի այդ մեր տնտեսության արտադրած հացահատիկը ընդամենը 3 ամիս է բավարարում Հայաստանին։ Ինքը չի կարող էլի պարենային անվտանգ երկիր համարվել, որովհետեւ կախված ենք Ռուսաստանից, ներկրումներից, Ուկրաինայից, որտեղ որ հասկանալի պատճառներով այսօր կարան խոչընդոտներ լինեն բավականին։ Ալի Ղուկասյանը ցույց է տալիս շրջակա տարածքներն ու նշում, որ դրանք բոլորը մշակվող հողատարածքներ են եղել, իսկ այսօր հողերի 50-60%-ը նպատակային չեն օգտագործվում։ Գյուղատնտեսները դրանք անմշակ են թողել վարելիքի եւ պարարտանյութի թանկության պատճառով նաեւ։ Այսօր մենք խնդիր ունենք պարարտանյութերի, որ ինչու մենք չունենք էլի։ Մենք ունեցել ենք, չէ՞, որ մեր քիմ գործարանը Վանաձորի ժամանակին արտադրում էր։ Մոտավորապես մի 6000 դրամի բաներ դառնում, որ ինքնարժեք, որ գործի ինքը, այդ ինքնարժեքը, այսօր 10000 դրամ դոտացիայով են առնում։ Պարենային անվտանգության հետ կապված խնդիրները շղթայական փոխկապակցված են, կամ բխում են մեկը մյուսից, կամ շարունակում իրար։ Ֆերմերային տնտեսությամբ զբաղվող Վրույր Այվազյանը դրանցից նշում է արոտների դեգրադացիան, որը ոչ միայն բնապահպանական, այլև պարենային անվտանգության խնդիր է։ Հայաստանի արոտների գրեթե 70%-ը այսօր դեգրադացված է։ Մենք Հայաստանում ունենք այդ աստիճանի դեգրադացածություն արոտավայրերի, դրանց մի մասը մարդածին է, մի մասը բնական։ Արոտների մարդածին դեգրադացիան հիմնականում պայմանավորված է նրանով, որ այդ արոտավայրերում անընդհատ արածեցում է տեղի ունենում, խոտը չի հասցնում նորմային համապատասխան աճել, բարձրանալ, բայց մանր եղջերավորներ պահող հովվին փարթամ արոտավայր չունենալ նույնքան էլ չի անհանգստացնում։ Կովերն է խեղճանում, ոչխարը կարում է գետնի հետ, իր ատամները սուրը, ինչ է գետի պոգում է, դաժե որ հատնում է, չէ, հարմատները հանում ուտեմ, ոտով չպորում ասեց քաշը։ Դեգրադացված արոտավայրը ոչ միայն խոշոր եղջերավորների կերի պակասն է գուժում, այլև լուրջ բնապահպանական խնդիր է առաջացնում թթվածնի պակաս։ Թթվածնի պաշարները, բացի անտառները, մեզ զգալի մաս ապահովում են նաև արոտավայրերը, բայց եթե արոտավայրը դեգրադացված է եւ բուսական կազմը սակավ է, բնականաբար սպասված քանակի թթվածին մենք չենք ստանում։ Դեգրադացված արոտավայրերի շղթայի շարունակությունն է նաև անասնակերի թանկացումը, որի արդյունքում էլ խիստ նվազել է խոշոր եղջերավորների թիվը, առաջացնելով պարենային անվտանգության նոր խնդիրներ։ Անասնագլխաքանակի պակասելու դեպքում պարենային անվտանգության հարց է առաջանում կատնամթերքի մասով, մսամթերքի մասով, և ընդհանուր ցիկլն է խախտվում։ Գյուղատնտեսները խնդրի լուծման տարբերակներից նշում են հերագնա արոտների նպատակային օգտագործումը և գյուղամերձ արոտների ծանրաբեռնվածության թեթևացումը, ապա ավելացնում՝ ամեն մարդ իր գործի գիտակը պետք է լինի։ Գյուղատնտեսությունը գիտություն է, այդ գիտությանը պետք է տիրապետել, որ կարողանաս հաջողություններ ունենալ, այլապես դու իզուր ժամանակի կորուստ կունենաս։ Մարդը իր վրա պետք է աշխատի, անկախ իր տարիքից, անկախ իր մասնագիտությունից։ Միքերուստանգերություն ռեգիոն 5+ համար։